Երևանի Կոմիտասի անվան Պետական Կոնսերվատորիայի Դասասենյակի պատերն ու խոնավ հatakն են։ Տանիքին ընդհացող վերանորոգման աշխատանքների աղմուկն էլ խանգարում է պարապմունքերին։ Օրեր առաջ տեղացած հորդառատ անձը բողողել է մի քանի դասասենյակ տեղ-տեղ փոկել առաստաղի եւ պատերի սվաղը, թրջել նաեւ երաշտական դորտիկները։ Որոշ դասասենյակերում էլ հոսանքի կարճ միացումից վախենալով լույսը միացնել չեն կարողանում։ Ամբողջ միջանցքի հատվածով Ներսը Անձրև էր գալիս բարի բուն իմաստով, այսինքն այն վիճակը, որը որ կար դուրս է այդ բահին, ոնց որ Անձրևը գալիս էր, նույն ձևով Անձրևանոցով ես պետքա շարժվեի։ Բոլոր սենյակներում եղել են երաշտական ցորտիկներ, եթե խոնավությունը երկար մնա շենքում, իհարկե ցորտիկները կփչանան։ Նրանք ցելոխանապատված են, բայց խոնար միջավայրն անթույլատրելի է։ Ցորտիկների համար անհրաժեշտ է կայուն ջերմաստիճան, նորմալ պայմաններ։ Կոնսերվատորիայում հիմնանորոգման աշխատանքներ են ընդնանում 2022 թվական Քաղաքաշինության կոմիտեն է մրցույթի շահած ընկերությունը Bidec-ը։ Կոնսերվատորիայի տանիքը պետք է վերանորոգված լինել դեռ 2024 թվականի օգոստոսի 28-ին։ ԿԳՄՍ-ի քաղաքաշինության կոմիտեի եւ Bidec շինարարական ընկերության միջեվ ձեռքբերված պայմանավորվածությունը սակայն խախտվել է։ Այդպես է չվերանորոգված տանիքի պատճառով աձրևի 4-րդ հարկից հասել է 3-րդ եւ mass-amp նաեւ 2-րդ հարկ։ Արստաղը, հաթակը, գույքն ու յերաշտական գործիքները շահোনակում են մնալ հորդառա աձրևից խոնավածած շենքում։ Բ Բաղանջումը շտապ վերանորոգել տանիքն ու փոխատուցել բաս թողման պատճառով առաջացած խնդիրները։ Մենք թողնում ենք քախշինի խղճին եւ շինարարական կազմակերպության խղճին այն ամենը ինչ տեղի ունեցավ, որովհետեւ եթե իսկապես ամառվա տակ ամիսները օգտագործվեին ճիշտ եւ այս ռեժիմով աշխատեին, ոնց որ հիմա են աշխատում, մենք չէինք կանգնի այս վտանգի առաջ։ Միտե կենկերության ներկայացուցիչն էլ ասում է, թե շինարարների թիվը բավարար է եղել իրականացվող աշխատանքների համար, սակայն հիմա մի քանի աշխատողի ևս ներգրավել են տանիքի վերանորոգման աշխատանքները արագացնելու նպատակով քաղաքաշինության կոմիտեից հայտնեցին, որ ծրագրային շինարարական աշխատանքները իրականացվում են ըստ ժամանակացույցի եւ ավարտվում է սահմանված վերջնաժամկետում։ Կոմիտեից նաեւ հստակեցնում են, որ կոնսերվատորիայի եւ կապալառու կազմակերպության ներկայացուցիչների հետ քաղաքաշինության կոմիտեի մասնագետները տեղումների ընթացքում եւ դրանից հետո մի քանի շոժայց են իրականացրել տարածքում ուսումնասիրել իրավիճակը պատճառած վնաստեն ու ձեռնարկել միջոցներ խնդրի կարգավորման համար կոնսերվատորիայի հիմնանորոգումը նախատեսված է ավարտել 2026 թվականի վերջին քնարիկ պետրոսեան վահանգուլոյան ժամել լրատվական